Ալեքսանդր Բաբասյանի նախկին կինը սննդաբան Լիլիթ Բասյանը օրերս Instagram-ին հարց ու պատասխաններ կազմակերպել հետևորդների հետ։ Դրա շրջանակներում հետևորդները Լիլիթին առանց իրենց անունը բացահայտելու հարցեր հղելու հնարավորություն են ունեցել։ Նրանցից մեկը հետաքրքրվել էր, ինչպիսին պետք է լինի տղամարդը, որպեսզի համապատասխանի նրան։ Լիլիթը պատասխանել է, որ իր տղամարդը պետք է իր խոսքի տերը լինի, եթե ասել է, ապա պիտի անի։ Նա պետք է ցանկացած առարկում հարգանք և հոգատարություն ցուցաբերի։ Ինձ համար առհասարակ կապ չունի, թե նա ինչ դիրք կունենա, պարզապես պետք է լինի աշխատասեր։ Քիչ խոսա և շատ գործի, գրել է Լիլիթը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։